Ֆռացեք հետ, ճիշտ անդե նստած չի, բայց շեֆի որդուն ասեք շեֆի տղա։ Մի ընդհատեք ինձ, խնդրում եմ։ Մի ընդհատեք ինձ, զսպեք ձեր էմոցիաները։ Ֆռացեք, ասեք շեֆի տղա։ Այդ որ 21 տարեկանում միլիոն փող ունեիր, ու որը որ ձեզնից, քեզնից ու քո հայրիկից, ընդհանուր առմամբ 200 միլիոն դոլարին համարժեք փող եւ գույք, որպես ապօրինի ձեռք բերված գույք, պետությունը պահանջում է։ Ինչի եք երկարացնում, գնացեք մուծվեք բյուջե։ Գիտեք ինչի չեք ասի, որովհետեւ դուք այդքան չկաք որ ասեք, որովհետեւ ինքը ձեր շեֆի տղեն է։ Դուք ձեր շեֆի տղու կրտսեր գործընկերների կրտսեր գործընկերն եք։ Ընդհանրապես աշխարհում տենց բան լսել եք, որ ապօրինի գույքի որսորդը, ինչպիսին իրենից ներկայացնում է Տիկին Գրիգորյանը, գա հակակոռուպցիոնի ղեկավարին ասի, ինչի է անցած տարի այսքան միլիոն հետ բերվել բյուջե, ոչ այսքան։ Կգնաք ամբողջ խմբակցությունով, այսինքն ծերից ծեր, կգնաք շեֆի մոտ, կասեք՝ շեֆ, այդ 200 միլիոնը հերիք ա երկարացնես, հույս չունենաս, ընտրությունները չեն կրելու, գնա մուծվի բյուջե։ Սպասում ենք, 200 միլիոնը հետ բերեք բյուջե։ Բացի դրանից, ի դեպ, Տիկին Գրիգորյան, զանգեք Վահե Գրիգորյանին, Գևորգյան էր թե Գրիգորյան, Հակոբյան, զանգեք Վահե Հակոբյանին, ասեք՝ շեֆ, դե դուք շեֆեր շատ ունեք, շեֆեր, որոնց քցել եք, ասեք՝ շեֆ, ինչ ես թռած, ինչի ես թռած, մի ընդհատեք ինձ, մի ընդհատեք ինձ, Տիկին Գրիգորյան, Տիկին Գրիգորյան, սովորեք, սովորեք տիրապետել ձեզ։ Տիկին Գրիգորյան, ավելացրեք իմ ժամանակը, խնդրում։ Տիկին Գրիգորյան, ի՞նչ ա կարգը։ Պարոն Ռուբինյան, մի վայրկյան, մի վայրկյան, բա, Տիկին Գրիգորյան, խնդրում եմ, ավելացրեք։ Տիկին Գրիգորյան, Տիկին Գրիգորյան, Տիկին Գրիգորյան, դուք մի հատ մի վայրկյան լռեք, մի վայրկյան լռեք։ Այսինքն դուք որևիցե վիրավորանք չի հնչում։ Այսինքն ի՞նչն է վիրավորանք, շեֆ ունենալը վիրավորանք Ձեր շեֆն է, ես ինչ ա։ Բազմաթիվ մարդիկ շեֆեր եւ ղեկավարներ ունեն։ Ես ձեր ազատատենչությունը հասկանում եմ, բայց խնդրում եմ, դուք գալիս եք ստեղից ինչ ասես, ասում եք։ Ինչ է, հիմա նստեմ ձեր բանով զբաղվեմ, ասենք այդ ամեն ինչը։ Լսեք, լսեք, այնուամենայնիվ, ելույթ ա ունենում ազգային ժողովի փոխխոսնակը։ Դուք որ ելույթ էիք ունենում, որևիցե մեկը ձեզ ընդհատում էր, ես ժամանակ էի ավելացնում ու թույլ չէի տալի։ Հիմա էլ ձեզ թույլ չեմ տալի, մի խանգարեք։ Պարոն Ռուբինյան, շարունակեք, խնդրեմ։ Պարոն Սիմոնյան, խնդրում եմ ավելացնել։ Ես կորոշեմ, շարունակեք։ Դե, խնդրում եմ որոշել։